Թուրքիայի խորհրդարանի քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցության համանախագահներ Սելահեդին Դեմիրթաշի, Վիգեն Յուքսեքդաղի, ինչպես նաև քրդաբնակ շրջաններից ընտրված падգամավորների ձերբակալությունը շաբաթվա կարևորագույն իրադարձությունն էր։ ԹՊԵՏ հիմնադրումի ծիվեր կուսակցությունը ճանոում է իր գործունեությամբ ցույց տալ, որ դեմ է ահաբեկչությանն ու Թուրքիան մասնատելու որևէ ծրագիր չունի, երբեմն հակադրվում է Քրդստանի աշխատավորական կուսակցությանը, պետական և կողմ է Թուրքիայի ժողովրդավարացմանն ու իրավահավասարությանը, սակայն պետական քարոշչությունը կուսակցությանը ներկայացնում է ահաբեկչական ու անջատողական։ Քուրդ падգամավորները մեղադրվում են Թուրքիայում ահաբեկչական հռչակված Քրդստանի աշխատավորական կուսակցության օկտին քարոշչություն իրականացնելու, ժողովրդի շրջանում ատելություն ու թշնամություն սերմանելու, ահաբեկչական զինյալ խմբավորման անդամ լինելու, ինչպես նաև Թուրքիայի միությունն ու ամբողջականությունը խախտելու փորձի մեջ։ Ձերբակալությունները դժգոհության ալիք բարձրացրին Թուրքիայի դեմոկրատական շրջանակներում, քանզի կուսակցությունը փորձում է շուրջը համախմբել նմանաբնույթ բոլոր ուժերին, անկախ էթնիկ ու կրոնական պատկանելությունից։ Ձերբակալություններին հետևեց Դիարբեկիրում ահաբեկչության դեմ պայքարի գրասենյակի պայթեցումը։ Անադոլու գործակալությունը հրապարակեց ձայնագրություն, որում լսելի է գաղտնանումներով հանդես եկող Ոմն Անդոկի, Արարատի, Ռոժհաթի, Ռոժյարի, Ագդաղի ու Ագրի պայթունի մասին խոսակցությունը։ Հայտարարվեց, որ գործողությունն իրականացրել է ՊԿԿ-ն, սակայն պայթունի պատասխանատվությունը ստացնեց Քրդստանի ազատագրության բազեներ կազմակերպությունը, որը պնդում է, թե ՊԿԿ-ից անկախ է գործում։ Վերջին տարիներին մի շարք ահաբեկումներ իրականացած կազմակերպությունը հայտարարեց, որ պայթունն իրականացրել է ֆաշիստական թուրքական պետության ու արդարություն ու զարգացում կուսակցության հրոսակների կողմից Քուրդիստանի գրավման ու ջարդերի, ինչպես նաև Թուրքիայի ձախ, սոցիալիստական ու ժողովրդավար ուժերի նկատմամբ գործադրվող ճնշումներինի պատասխան։ Այդ պայթունի հետևանքով սպանվել է քրդական շարժման ներկայացուցիչ Ռեջայի Ալթայը, որը կալանավորվել էր և պահում էր այնտեղ։ Ընտանիքը կասկածում է, որ առանց որևէ հիմնավորման ձերբակալված Ռեջայի Ալթայը իրականում կնտանքների է ենթարկվել։ Ռեջայի Ալթայը, ում տատը հայ է, հայտնի է ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված արարողության կազմակերպմամբ Դիարբեկիրի Չնգուժ բնակավայրի այն ձորում, որ 1915 թվականին հայերի են կոտորել։ Ահաբեկչական կազմակերպության անդամ լինելու և կազմակերպության օգտին քարոշչություն իրականացնելու մեղադրանքով ձերբակալվեց նաև դեմոկրատական տարածաշրջաններ կուսակցության ղեկավար Սեբահատ Թունջելը։ Պատգամավոր եղած ժամանակ նա հայտարարել էր, որ Էրդողանը մեջլիսում պետք է ներողություն խնդրի հայոց ցեղասպանության համար։ Թունջելը մեջլիսին առաջարկել էր ընդունել հայոց ցեղասպանությունը, իսկ ապրիլի 24-ը ՍՔ օր հայտարարել։ Լուրերեն շրջանառում, թե ժողովրդների դեմոկրատական կուսակցության հայազգի պատգամավոր Կարո Փայլյանին արգելվել է Թուրքիայից դուրս գալ։ Կարոն հերքել է այդ լուրերը։ Կարոյի արձագանքը ձերբակալություններից հետո բուրն էր։ Նա այն համեմատել է 1915 թվականի ապրիլի 24-ի հետ։ Հայտնի է դարձել, որ ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը մասնակիորեն դադարեցնում էր գործունեությունը մեջլիսում և սկսում շրջայից կատարել ամբողջ Թուրքիայում։ Ձերբակալությունները երբեղկել են Թուրքիայի քաղաքական դաշտը, եթե գլխավոր ընդդիմադիր Քեմալական ժողովրդա հանրապետական կուսակցությունը հանդես է եկել ձերբակալությունների դեմ, ապա Էրդողանի քաղաքականությունը պաշտպանել է ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Դևլեթ Բահչելին։ ՊԿԿ-ին գովերգող պատգամավորների դատարանի առաջկանգները ճիշտ է, տեղին և օրինական, ասել է նա։ Ձերբակալություններին արձագանքել են եվրոպական երկրները։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը ձերբակալությունները դիտարկել է որպես Թուրքիայում իրավիճակի կտրուկ խորացում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն էլ հասկացրել է, որ իրեն բնավ չի հետաքրքրում եվրոպական երկրների արձագանքը։ Խոսելով Արևմուտքի մասին, Թուրքիայի նախագահն ասել է. «Նրանք ինձ դիկտատոր են ասում, իսկ ինձ համար միևնույն է. մի ականջիցս մտնում, մյուսից դուրս է գալիս»։ Ովքեր էլ լինեն, սեփական երկրին ու ազգին դավաճանողները պետք է պատժվեն», հայտարարել է Էրդողանը, ավելացնելով, որ իրենք վճռական են և թույլ չեն տալու Թուրքիային որևէ ահաբեկչական կառույցի գործունեություն։ Ժողովրդների դեմոկրատական կուսակցության ղեկավարների ձերբակալությունը հարված էր թե քրդական շարժմանը, թե առհասարակ Թուրքիայի դեմոկրատական ուժերին։ Չի բացառում, որ այս հարթությունում առաջացող վահակումը լցնի ՊԿԿ-ն և ակտիվացնի գործունեությունը։ ԹՊԵՏ կուսակցության ներսում գոյություն ունեցող որոշակի ընդդիմությանը ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը հրապարակայնորեն հայտարարել է հայոց ցեղասպանության ճանաչման մասին, այն համարելով Թուրքիայի ժողովրդավարացման ճանապարհի կարևորագույն քայլ։